Ողջույն բոլորին։ Այսօր պատրաստում ենք հայկական ավանդական ազգային խոհանոցից մի շատ համեղ ուտեստ։ Պատրաստում ենք խիշ կամ դալ։ Որոշ գյուղերում դալ կոչում են ծնունդից հետո առաջին 4-5 օրվա կովիհում կաթը, իսկ խիշ նրանից եփված բունգանման փափուկ մասը։ Իսկ որոշ գյուղերում հակառակը, դալ կոչվում է եփված ցանգվածը, իսկ խիշ հում կաթը։ Ինչևէ, թե ինչպես են կոչում այս ուտեստը տարբեր գյուղերում խիշ կամ դալ, դրանից այս ուտեստի համը եւ օգտակար հատկությունները չեն փոխվում։ Խիժը շատ համեղ առողջարար ուտեստ է, այն մաքրում է օրգանիզմը, լավացնում է մարսողությունը։ Խիժը ուտում են առավոտյան, այն մատուցում են աղով կամ շաքարավազով, կամ ուտում են առանց որևէ բանի։ Հարգելին է, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին կամ հետևում եք իմ տեսանյութերին առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը, չմոռանաք նաև հավանել տեսանյութը։ Խիշ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է նոր ծնած կովի նախակաթը կամ ժողովրդական լեզվով ասած դալը։ Նախակաթը կամ դալը իր բաղադրությամբ նման չէ կովի կաթին, այն շատ յուղոտ է, ինչպես նաև շատ թանձր է։ Եթե երկու մատը թրջենք նախակաթի մեջ և ապա իրար քսենք, կզգանք, որ այն բավականին կպչուն է։ Նախակաթը լցնենք կաթսայի մեջ, տեսախցիկից այն կողմել դուք էլ կզգաք կաթի և նախակաթի տարբերությունը։ Տեսեք, թե ինչ յուղոտ տեղին թանձր զանգված է։ Ծնելուց հետո սա կովի առաջին կթած նախակաթն է։ Ընդհանուր իզ մոտ կա 4 լիտր նախակաթ, ամբողջը լցնում եմ կաթսայի մեջ և դնում եմ մարմանդ կրակին։ Գազօջախի վրա նախապես դրեք ցրիչ, ապա նոր կաթսան, որպեսզի կրակը համաչափ տարածվի և խժի տակը չկպչի։ Սա արդեն երկրորդ կամ երրորդ օրվա նախակաթն է, տեսեք, թե գույների ինչ տարբերություն կա։ Գյուղերում հնուց եկած ավանդույթ կա, ում կովը ծնում է, խիժ են եփում և բաժանում հարևաններին։ Վերջիններս վերադարձնում են տարանաղով լցված և օրհնում, ասելով, կաթն այս տարի թող առատ լինի։ Խիժը եփում են և ճաշակում կամ աղով կամ շաքարավազով, նախասիրության հարց է։ Դալը կամ նախակաթը հարուստ է սպիտակուցներով, հանքային նյութերով, վիտամիններով, այն շաքար գրեթե չի պարունակում։ Դալը պարունակում է նաև իմունային բջիջներ, մի խոսքով բնության կողմից տրված առողջարար սնունդ է։ Ծածկում ենք կաթսան և թողնում ենք մարմանդ կրակի վրա, որ այն աստիճանաբար սկսի եփել։ Ի տարբերություն կաթի, դալը եփվելու ընթացքում չի բարձրանում և չի թափվում։ Եփվելու ընթացքում այն գնալով պնդանում է և նմանվում է սպունգի։ 40 րոպե անց մեր խիժը հետևյալ տեսքն ունի։ Մի փոքր շիճուկի առանձնացել, իսկ մնացած մասը մեր սպունգանման զանգվածն է։ Երբ գազօջախը անջատենք և թողնենք, որ խիժը սառչի, այս շիճուկը ներքաշվելու է սպունգանման զանգվածի մեջ։ Հիմա մի փոքր կտոր կտրեմ և տեսեք, թե ինչպիսին պետք է լինի խիժը, այն պետք է հիշեցնի սպունգ։ Դուք իզ նման չվարվեք, կթողնեք, որ խիժը հովանա, ապա նոր կկտրեք, մենք սովորաբար այդպես ենք անում։ Ուղղակի ցանկացած հույս տալ, թե ինչպիսին պետք է լինի խիժը։ Խիժը պետք է ուտել առավոտյան սառը վիճակում, այն այլևս երբեք չենք տաքացնում։ Տակ վիճակում խիժը կտրենք պատառաքաղի օգնության, որպեսզի տեսնեք բաղադրությունը և սպասենք, թե երբ է սառչելու։ Ահա տեսեք, թե ինչ պինդ դեղին սպունգանման զանգված պետք է ստանանք։ Դե ինչ, բոլորիդ հրավիրում եմ խիժ ուտելու։ Այսօր էլ այսքանը, հարգելին ես, պատրաստեք սիրով եղեք առողջ և օրհնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։